Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Տիգրան Վաղարավոտիցը, այսպես ասենք, գողոքի ակցիաներն հանրապետության տարբեր փողոցներ փակ է եւ ինձ տեսնում եք ինչ ուժ ենք իրարում ոստիկանները բերման ենթարկելով մեր քաղաքացիներին, ինչի դրսևորում է սա։ Սա Նիկոլ Փաշինյանի եւ իր խունտայի վախի դրսևորումն է։ Հայաստանի հանրապետությունում ցավոք կան դեռևս ոստիկաններ, ովքեր համագործակցում են թրկահպատակ իշխանությունների հետ, պայքարը շարունակվելու է այնքան ժամանակ, քանի դեռ սրանց չեն հեռացրել։ Շարունակվելու է նաև սրանց հեռացնելուց հետո, մեր նպատակը մեկն է՝ առանց Նիկոլ Հայաստան ու դա իրականություն է դառնում։ Արդեն խոսում են, որ բաժանմունքներում տեղ չկա եւ ոստիկանական մեքենաները պարզապես բերման ենթարկած քաղաքացիներին պտտում են ամբողջ քաղաքով։ Գիտեք, կարող են նաև հստակ արձանագրել ոչ միայն բաժանմունքներում տեղ չկա, այլ նաև բաժանմունքներում աշխատող մեր շատ հայրենակիցներ արժանապատիվ սպաներ մեր կողմից են։ Ոստիկանները չեն խոշում, տեսնում ենք նաև բաժանմունքների դիմաց ծեծում են ուղղակի ցուցարարներին։ Պարոն Վարդավանյանը իրավական տեսանկյունից ասաց, որ նրանք անպայման ենթարկվել են քրեական պատասխանատվության։ Իրենք այդ վախը չունեն։ Գիտեք, իրենք երևի մտածում են, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հարատև է, բայց չարաչար սխալվում են այն ոստիկանները, ովքեր բռնի ուժ են գործադրում։ Մենք նաև տեղեկացանք, որ երկու մեր հայրենակցի թևը կոտրվել, ոմանց շատ բիրտ ու բռնի ուժով են նաև բերման ենթարկել այդ ոստիկաններին, ուզում եմ ասել հետևյալը, որ շատ կարճ ժամանակ անց, ինչպես իրենց թուրք շեֆը, այնպես էլ իրենք պատասխանատվություն են կրելու Հայաստանի Հանրապետության Սահմանադրության ամբողջ ուժով։ Հիմա տեսեք, շարունակվելու են արդյոք այս բողոքի ակցիաները, թե ոչ։ Մենք երեք էլ ականատես տեսանք, որ անգամ ավտոերթը դուք էլ եք մասնակցում այդ գործողություններին, անգամ ավտոերթի մասնակիցներին ուղղակի կանգնեցնում են մեքենաները, չեն թողնում առաջարկվել ու միանգամից բերման ենթարկում։ Գիտեք, միանշանակ շարունակվելու են, էլի եմ ասում, շարունակվելու են այնքան ժամանակ, քանի դեռ թրկահպատակներին չեն հեռացրել։ Կան մարդիկ, գիտեք, ովքեր ասում են, որ մեր պայքարը մարում է, իրենք շարաչար սխալվում են, եթե հիշեն 2018-ին մենք քանի հոգով ենք սկսել, իսկ հիմա քանիսն ենք, կարծում եմ ամեն ինչ ավելի քան ակնհայտ է։ Հետևաբար մեր պայքարը, էլի եմ ասում, շարունակվելու է, հասնենք մեր նպատակին, իշխանապողությունը Հայաստանում անխուսափելի է, անբեկանելի է, մեր պայքարը արդար է, հանուն արժանապատվության է, աթորա կռիվ չէ, հանուն Հայաստանի ու Արցախի ապագայի է, նաև խաղաղության հաստատելու համար է, այն խաղաղության, որը այս կապիտուլյանտները 4 տարի շարունակ մեզ բաժանեցին սևերի սպիտակների, նախկինների, ներկաների, հներ, նորեր, հայաստանցի, ղարաբաղցի, գորիսեցի, գյումրեցի, ասենց կեղտոտ բաժանումներ են արել, մենք գալիս ենք, որպեսզի ասենք այդ բաժանումների վերջը տալու ենք։ Ադրբեջանից արդեն հաղորդագրություններ են գալիս, որ իրենք չեն պատրաստվում հետագայում բանակցությունների նստել, օրինակ, այն ուժի հետ, որը այսօր Ֆրանսիայի հրապարակում է, եւ ըստայության իրենք էլ մտահոգություն ունեն եւ դեմ են դիմադրությանը։ Գիտեք, այսպես ասեմ, Ադրբեջանում այն բոլոր հայտարարությունները, որոնք արվում են այդ երկրի գործող ռազմաքաղաքական ղեկավարության կողմից, նույնն է, ինչ անում է Նիկոլ Փաշինյանը եւ իր խոսքան։ Բայց ադրբեջանցիները պետք է չմոռանան, որ վաղ անցյալում Սերժ Սարգսյանը իրենց հետ չէր բանակցում, այլ բանակցում էր արտաքին խաղացողների հետ, այսինքն նախորդ իշխանությունները երբևիցե չեն բանակցել Ադրբեջանի հետ, էլի եմ ասում, բանակցել են արտաքին խաղացողների հետ և կարողացել են այնպես անել, որպեսզի ադրբեջանցիներին ճնշեն, կարողացել են այնպես անել, որ 2016 թվականի հոկտեմբերին Ալիևը ասի, որ ինձ ստիպում են փակդրների ետևում ճանաչել Ղարաբաղի անկախությունը, այդ ամեն ինչը շարունակվելու է, գալու է ազգային ուժ Հայաստանում իշխանության և բոլորը միանշանակ հաշվի են նստելու այդ իշխանության։ Ձեզ չի կաշկանդում ոստիկանների ուժի կիրառումը և պայքարը որքանը շարունակվել է։ Գիտեք, 3 հրավիրվել էի Խանաքեր Զեյթունի ոստիկանության ծանր վիրավորանքի Նիկոլ Փաշինյանին ծանր վիրավորանք հասցնելու համար, այն է այլ բարերով անբարոյականի վաստակ ասելու համար։ Գիտեք, այդ քաղմաս կանչվելը ԱԾ-ի կողմից, այդ հետևելը, որոնք որ նկատելի են արդեն դարձել, կամ սրանց ֆեյքերի պոակների գրողները մեզ չեն խանգարելու, մինչև վերջ գնալու ենք։ Շնորհակալություն։